մի քիչ խախտեմ ներքաղաքական իդիլիան եւ Անդորը եւ նորից հիշեցնեմ, որ մայիսի 12-ից ադրբեջանական զինուժի 100-ավոր զինվորներ գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքում ընդհանեն օրեր առաջ այս ամբիոնից պաշտպանության նախարար Վաղինակ Վարնազովիչը անդրադառնալով սահմանային բախումներին հայտարարում էր ամենակարևորը, որ այստեղ չկան միջադեպեր, որոնք բերում են զոհերի կամ վիրավորների։ Սա խնդիր է, որը կարելի է ասել այս պահին լուծված է։ Իսկ այս միջադեպերը կլինեն, մենք պիտի եզրակացություններ անենք եւ ամեն ինչ անենք, որ հովիվը, հիշում եք, որ հովիվին ծեծել էին, չգնա այնտեղ եւ մարդիկ չմոտենան ադրբեջանցիների սահմաններին։ Այսինքն Հայաստանի պետական սուվերեն տարածք ներխուժած ադրբեջանական զինուժը պաշտպանության նախարարը համարեց ադրբեջանցիների դիրքեր, կներեք, ես բերում եմ բառացիներ ամեջբերումը, որ ուսապարկային մանուֆակտուրան հանկարծ չհայտարարի լկտի սուտ է։ Եվ այսպես, եթե փորձեմ սա տրանսֆորմացնել խորհրդարանական սլենգով, ապա կստացվի, որ պաշտպանության նախարարը հայտարարում էր, դե ինչ է եղել, որ ինչպես կասեր դասականը, մարդիկ իրանց համար հով լրված են եւ որևէ մեկին չեն խանգարում։ Երեք արդեն մենք ունեցանք զոհ շորժ Գեղարքունիքի մարզի վերին շորժայի սահմանային հատվածում հակառակորդի արձակած կրակահերթից հետո սկսված փոխհրաձգության հետևանքով մահացու հրազենային վիրավորում ստացավ պայմանագրային զինծառայող կրտսեր սերժանտ Գևորգ Յուրայի Խուրշուդյանը։ Հիշեցնեմ, որ Յուրա Գևորգ Խուրշուդյանը ուներ երկու անչափահաս զավակ, սահմանային միջադեպերը շարունակվում են եւ ցավոք սրտի շարունակվելու են այնքան ժամանակ, քանի դեռ մենք ունենք ահա այսպիսի իշխանություն։